Բարև սիրելիներս, այսօր կընթերցենք Հովհաննես Թումանյանի «Երկինքը փուլ է գալիս» ուրախ հեքիաթը։ Սկսեցինք։ Լինում է չի լինում մի ճստիկ ճուտիկ։ Էս ճստիկ ճուտիկը մի օր ծածուկ մտնում է դրացու պարտեզը, որ քուջուջ անի։ Մեկ էլ հանկարծ թփից մի վարդ է պոկվում, ընկնում է պոչին։ Ճստիկ ճուտիկը վախեցած դուրս է փախչում, վազում է, վազում, հասնում է հավիկ Մարիկին։ «Վայ, հավիկ Մարիկ», կանչում է հետևից, «երկինքը փուլ է գալիս»։ «Այ ճստիկ ճուտիկ, էդ որտեղի՞ց իմացար», հարցնում է հավիկ Մարիկը։ «Օ, ես իմ աչքով տեսա, իմ ականջով լսեցի, մի կտորն էլ դեռ պոչիս ընկավ»։ «Դե արի փախչենք», ասում է հավիկ Մարիկը։ Վազում են, վազում, հասնում են Բադիկ տատիկին։ «Վայ, Բադիկ տատիկ», կանչում է հավիկ Մարիկը, «երկինքը փուլ է գալիս»։ «Այ հավիկ Մարիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Ճստիկ ճուտիկն է ասում»։ «Այ ճստիկ ճուտիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Օ, ես իմ աչքով տեսա, իմ ականջով լսեցի, մի կտորն էլ դեռ պոչիս ընկավ»։ «Դե եկեք փախչենք», ասում է Բադիկ տատիկը։ Վազում են, վազում, հասնում են Սագիկ խաթունին։ «Վայ, Սագիկ խաթուն», կանչում է Բադիկ տատիկը, «երկինքը փուլ է գալիս»։ «Այ Բադիկ տատիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Հավիկ Մարիկն է ասում»։ «Այ հավիկ Մարիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Ճստիկ ճուտիկն է ասում»։ «Այ ճստիկ ճուտիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Օ, ես իմ աչքով տեսա, իմ ականջով լսեցի, մի կտորն է դեռ պոչիս ընկավ»։ «Դե եկեք փախչենք», ասում է Սագիկ խաթունը։ Վազում են, վազում, հասնում են Հնդու թնդուին։ «Վայ, Հնդու թնդու», կանչում է Սագիկ խաթունը, «երկինքը փուլ է գալիս»։ «Այ Սագիկ խաթուն, էդ որտեղի՞ց իմացար», հարցնում է Հնդու թնդուն։ «Բադիկ տատիկն է ասում»։ «Այ Բադիկ տատիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Հավիկ Մարիկն է ասում»։ «Այ հավիկ Մարիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Ճստիկ ճուտիկն է ասում»։ «Այ ճստիկ ճուտիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Օ, ես իմ աչքով տեսա, իմ ականջով լսեցի, մի կտորն էլ դեռ պոչիս ընկավ»։ «Դե եկեք փախչենք», ասում է Հնդու թնդուն։ Վազում են, վազում, հասնում են աղա աղվեսին։ «Աղա աղվես, աղա աղվես», կանչում է Հնդու թնդուն, «երկինքը փուլ է գալիս»։ «Այ Հնդու թնդու, էդ որտեղի՞ց իմացար», հարցնում է աղա աղվեսը։ «Սագիկ խաթունն է ասում»։ «Այ Սագիկ խաթուն, էդ որտեղի՞ց իմացար»։ «Բադիկ տատիկն է ասում»։ «Այ Բադիկ տատիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Ճստիկ ճուտիկն է ասում»։ «Այ ճստիկ ճուտիկ, էդ որտեղի՞ց իմացար»։ «Օ, ես իմ աչքով տեսա, իմ ականջով լսեցի, մի կտոր էլ դեռ պոչիս ընկավ»։ «Էդ ի՞նչ եք ասում», ասում է աղա աղվեսը, «եկեք ձեզ տանեմ իմ տուն, որ երկինքը ձեր գլխին փուլ չգա»։ Ճստիկ ճուտիկը, հավիկ Մարիկը, Բադիկ տատիկը, Սագիկ խաթունը, Հնդու թնդուն, բոլորը միասին ընկնում են աղա աղվեսի ետևից և մտնում են նրա որջը։ Մտնում են նրա որջը ու էն մտնելն էր, որ մինչև օրս էլ դեռ դուրս չեն եկել։ Ահա այսպիսի զվարճալի հեքիաթ, սիրելիներս։ Կհանդիպենք հաջորդ հեքիաթների ժամանակ։ Իսկ ձեզ առաջարկում եմ բաժանորդագրվել և սեղմել զանգակոճակը։ Ցտեսություն։